Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Ինչ պետք է անել, ինձ դա բաց է մեր մշակութային քաղաքականության բացն է դա։ Եվ այսօր մեր շուրջ տարբեր իրադարձություններ են տեղի ունենում մեր երկրում, մեր երկրի մի մասում, Արցախում, այդ ամենը այսօր պետք է արտացոլվի նաև մշակույթի մեջ, կերպարվեստի մեջ, թե ինչ-որ ժամանակ է պետք անցնի, որպեսզի ավելի լավ, այսպես ասած, մարսվի նոր վերարտադրվի։